Այ այս սիրուն շուբիկը պետք է կարճացնեմ։ Հեսա նշածը, այս հատվածից պետք է կարճացնեմ ու մեկ էլ վարադնիկը միացնելու եմ, որ ինքը դառնա ընդհանուր վարադնիկ։ Ինքը շատ, շատ ծանր շուբա է։ Ճիշտ է, ասենք այն լավ ցրտերի համար շատ հարմար են սենց շուբաները եւ հենց դրա համար էլ նախատեսված են։ Բայց մարդկանց մեծամասնությունը այդ ծանրությունը չեն սիրում։ Ես երբ որ Ռուսաստանում իմ ատելյեն էի աշխատացնում, 4 տարի շարունակ, ուրեմն օգոստոսի վերջից արդեն բերում էին շուբաները ու գլխարկները մորթուց։ Եվ հիմնականում բերում էին կարճացնելու նպատակով։ Տեսեք, այս ահագին մեծ կտոր է կտրվելու ու ես հիմնականում իրենց առաջարկում էի, որ այդ տակից կտրածը ժիլետկա կարվի։ Շատ եմ արել այտենց աշխատանքներ։ Իհարկե, այնքան մորթի է ավելանում այդ տակից կտրվածը, որ ինքը իրենով չի կարող դառնալ ժիլետկա եւ իրա հետ համադրում եմ բնական կաշի։ Շատ սիրուն է ստացվում իմ աշխատանքների մեջ, ինչքան գիտեմ, ունեմ պահպանած այդպես մի քանի հատ կարճ վիդեոներիս մեջ ունեմ տեղադրած։ Այսպես, երբ որ ավարտեմ, անպայման ցույց կտամ իհարկե։ Բաժանորդագրվեք այս իմ ալիքին, խոստացել եմ եւ պիտի անեմ ուսուցողական վիդեոները։ Բոլոր նրանք, ովքեր որ ուզում են զբաղվել կարով, անպայման շատ ու շատ օգտակար վիդեոներ կլինեն ձեր համար, որ շատ հեշտությամբ կկարողանաք տիրապետել կարի շատ ու շատ տարբեր աշխատանքների։ Բոլորիդ լավ օր եմ մաղթում, հետևեք այս իմ ալիքին։ Շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր որ արդեն հետևում են։